Բացահայտումների ճանապարհին չէին սպասում հաղորդման թիմն այս անգամ լրագրող հեռուստամեկնաբան Տաթև Դանիելյանի նոր բնակարանում էր։ Հատուկ հյուրերի համար տենիս դուրս գալու։ Տենիս դուրս գալու համար ձեզ չեմ առաջարկի։ Ցավալի ճշմարտություն։ Ինչքան լրերը վատն են, այնքան դիտողականությունը ավելի բարձր է։ Ինչու լրագրություն։ Սուպերմենի ընկերուհին, այսպես Կարեն Ազարով, լրագրող էր, ու ինձ շատ դուր եկավ այդ կերպարը, որոշեցի ես էլ լրագրող դառնալ, որպեսզի ամեն ինչ պարզ լինի։ Գերադասեցի ծաղիկներ առնել, գնել, դուք այդ հարցերը տաք, ես պատասխանեմ։ Սպարջ պատասխաններ տաք։ Անկեղծ խոստովանություն։ Մի քանի բաներ կարող եմ պատրաստել, այնպես չի, որ ընդհանրապես բան չեմ կարող պատրաստել, բայց խոհանցումը ավելի շատ սպառող է։ Մանկության հուշերից։ Սա փոքրիկ էկրան է, այս վերևի մասից ժապավեն ես դնում մեջը և պտտում ես սլայդը։ Չէին սպասում Տաթև Դանիելյանի հետ, Կիրակի, ժամը 12-ին, կենտրոնի եթերում։ Հաղորդման գործընկերներն են, ասկալ ու այդ ընկերությունը իր լեպո ապրանքանիշով։ Լիմի լիբո։ Մարանիկ ընկերությունը։ Տրիալ հատիկ, համիգախտնիկ, Մարանիկ։ Լիա գրուպը իր սլաբադա ապրանքանիշով։ Մուժիկու նուժն նստայեշի ուժմ։ Ռոյինպեքս ընկերությունը իր վիզաժ քալր ապրանքանիշով։ Վիզաժ քալր, ընտրիր քո գույնը։